Ձեր արծի պատասխանը անկախ դատավորը ովքեր են որ պատժվել են ձեզ, ով որ խախտում են կատարվել, այլ հայտնվել է, ասենք, արտադրության նախարարի կամ խորհրդի տիրախում։ Ձեր լեզվով հասար է որ ժամկետների խախտման այսպիսի ծանրաբեռնության պայմաններում ժամկետների խախտման համար դատավորներին կարգապահական պատասխանության են ենթարկվում։ Ժամկետների խախտման մի քիչ չափանիշ չափորոշներ կան, բոլորն էլ կարծում եմ մեծ մասը խախտում էր անում են ժամկետները, բայց դրան չափ կա սահմանված, ասենք չի կարելի ասենք տարիկես երկու տարի խախտում են էլ որոշում չտալ քաղաքացին։ Երեք բարձրագույն դատական խորհուրդը հրապարակեց լրատվական ծառայության միջոցով, որ Կարենան հերքեց Կարեն Անդրեասյանի հրաժարականի մասին ենթադրյալ լուրերը և ասաց, որ այս դատավորների ընդհանուր ժողովից առաջ որոշանհատներ ուզում են տպավորություն ստեղծել, որ ես հեռանում եմ և այլն։ Դու ըստ ձեզու նկատի ուներ Կարեն Անդրեասյանը։ Ես չեմ կարող ասել, իրան կարող կարծովել։ Բարձրագույն դատական խորհրդի պաշտոնական Facebook-ի էջից է կատարվել այս գրառումը, դուք բարձրագույն դատական խորհրդի անդամ եք, այս հայտարարությունը ձեզ չի մտահոգում։ Ինչ մի կարել է համերաշխությունը ապահովելու համար։ Ինչ որ կարողացել է։ Ինչ կարողացել է։ Դա ավարտ ենք, այլ է։ Երեք հոգի կան արժանավորի տեկնացում։ Աշակ, երկուսն էլ արժան են, երկուսն էլ աշխատել եմ, երկուսն էլ շատ լավ ճանաչում եմ։ Ձեր կարծիքով այս ՊԴՀ հայտարարության մեջ Աշակ Վարդանյանի նկատի ուներ ՊԴՀ նախագահ Ռուբիկ Մխիթարյանը։ Դուք եք արդյոք, չեմ կարող ասել։ Ձեզ արժանի փոխարինողներ կլինեն, կարողանան ձեր տեղը ներածնել։ Իհարկե, բոլորին են փոխարինող, չկա մի մարդ, որ փոխարինող չունենա։ Ասում են անփոխարինելի են նախկինները։ Նախկինը չէ, մարդկաց մասին ասում են, որ անփոխարինելի են։ Այսինքն ի՞նչ նկատի ունեք։ Արդեն քաղաքական հարցեր եք տալիս։ Ի՞նչ եք անելու դատա այս ՊԴՀ-ի Պաշտոնը Ոսկը վերաբերվեք։ Կաշխատեմ, խախտում չեմ, կաշխատեմ ժամկետային խախտում, եթե խախտում կանամ, շատ նորմալ։ Ոչ չեմ, բայց դատական համակարգը գերեզ ծանրաբեռնված և դատավորները ուղղակի չեն հասցնում։ Անմարդկային ծանրաբեռնված։ Դե բայց անմարդկային պայմաններում դուք… Ես էլ բազմիցս ասել եմ այդ մասին, որ ծանրաբեռնված եմ, անմարդկային, գեր ծանրաբեռնված եմ։ Բայց ի՞նչ է կանոն, որպես այդ գեր ծանրաբեռնվածությունը թուլանա և մարդկանց էլ այդ հիմքով կարգապահական պատասխանատվության չենթարկվեք։ Բազմաթիվ օրենսդրական նախաձեռնություններով խորհուրդ հանդես եկել, այս պահին ապրիլյան փաթեթ կա, որ ազգային ժողովում պետք է քննարկվի և կարծում եմ կընդունվի և այդ ընդունումից հետո դատավորների ծանրաբեռնվածությունը որոշ չափով կթուլանա։ Շնորհակալ եմ։